Գաղտնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Մենք հայտարարում ենք պարզ ու հասարակ լեզվով, որ Նիկոլ Փաշինյանը սրիկա է, խաբեբա է եւ թուրք-ադրբեջանական 48 միլիոն դոլարով դասել են հեղափոխության օրերին։ Ցավում եմ, որ այդ ինֆորմացիան ժամանակին մեր հատուկ ծառայությունները կոնկրետ պարոն Կուտոյանը չօգտագործեց։ Բոլոր փաստերը կային, բոլոր լուրերը կային, անունները կային, ովքեր են չամադաններով փող բերում Վրաստանից, ընդ որում թուրք-ադրբեջանական, Հայաստան, այդ տեսօրվա ամբողջ էլիտան է, Նիկոլ Փաշինյան, Աննա Հակոբյան, Մակունց, Արմեն Գրիգորյան, բոլորի անունները ընդեղ կա, Չուկազյան եւ այլ, մարդիկ թուրքական փողերը բերեցին, թուրքական փողերով, եթե ու թուրք-ադրբեջանական փողերով հեղափոխություն են անում կամ հեղաշրջում են անում, կամ իշխանազավթում են անում, բնականաբար նրանց գործունեությունը պետք է ուղղված լիներ թուրք-ադրբեջանական շահերի ներկայացմանը։ Դե թող թաղեն ինչի տարան կոտորացի նորեն հիմա հայտարարում։ Ախր այդ ամեն ինչը պետք է ծրագրի մեջ, Անժելա ջան, ոնց ասենք, ոնց բացատրենք։ Հիմա էլ թուրք-ադրբեջանական տանդեմը 130 միլիոն դոլար արդեն տվել է Նիկոլին ընտրություններ կազմակերպելու եւ ընտրություններում հաղթելու համար։ Այն անգամ էլ ձեր մոտ էլի այդ նույն բանը ասեցիք։ Հիմա գիտեք, ասում եք փաստեր բերեք։ Այ ոչխարներ, հիմա իշխանությունը դուք եք։ Դրա համար ես օրինակ շատ եմ ուզում։ Վանեցյանը ինչու մինչև վերջ չի խոսում։ Այդ հեռախոսազանգերը որ ելել են, ամբողջական, ինչու հաղորդում չի տալի հանցագործության մասին։ Որ գործարարից ինչքան փող են վերցրել։ Այո, ինքը շատ լավ գիտի։ Եթե ինքը ազնիվ է ընդդիմության դաշտում։ Ալեքսանյանից 15 միլիոն են ուզել, թե 20 միլիոն։ Չէ, հիմա ինչքանն է տվել, ինչքանը չի։ Չգիտեմ։ Կամ 100 միլիոն։ Դաս գործն է տվել։ Չի իմանաք այդ գումարը։ Դե դրա համար եմ ասում, թող մարդը հաղորդում տա։ Որ ես հավատամ այդ մարդուն, որ այդ մարդը իրոք մեր դաշտում է։ Թող Քոչարյանի կալանավորման ամբողջ մեխանիզմը բացահայտի։ Գիտեք, եք մեր հետևորդները գրում են, այս մարդը Իսագուլյանը մեռավ ասելով պատերազմից առաջ էր ասում, այո, հաստատում ենք, որ դուք դեռ այն ժամանակ էլ ասում եք, այս մարդը եկել է Արցախը տալու, սա աշխարհական։ Եթե թուրք-ադրբեջանական փողերով էր եկել, բա ում կամքը պետք է կատարեր։ Հիմա էլ ասում ենք, այս մարդը տանում է Հայաստանը դատարկելու, Սյունիքը դատարկելու է։ Ոնց է կարողանում մեր հանրությունը հանդուրժել այս մարդուն։ Հիմա այս մարդը գնում է տարբեր ռայոններ հանդիպելու։ Եթե ինքը գելխեղճ շուն է, այդ ուրեմն այդտեղ գտնվողները ոչխարներ են։ Ուզում են նեղանան, ուզում են նա ով կարող է գնալ գելխեղտի դուրը կամ գելխեղտերն են, չէ՞ ոչխարներին պահում։ Դրանց ասում են չոբանի շուն։ Եթե դա Նիկոլը ինքը իրան հայտարարել է չոբանի շուն, բոլոր նրանք ովքեր չոբանի շան թելադրանքով վազվզում են, դրանք ոչխարներ են, գնացեք սարերը նայեք։ Եթե չէ եզդիներից հարցրեք, որ ուզում են ժողովուրդ հավաքեն, չոբանը շանը հրահանգ է տալի, շուն այդ ոչխարներին հավաքում է մարակ։ Հիմա այսքանից հետո ոնց կարելի է զարմանում եմ, դեռ մեր հայ իրականության մեջ մարդիկ կան, որոնք գնում են, այդ մարդուն ձեռով բարևում են, այդ մարդուց ինչ-որ բան են ընդունում, այդ մարդուց կոչում են ընդունում։ Ուրեմն ասում եք կոտորածներ ճիշտ էր, 10,000 զոհներ ճիշտ էր։ Հավատացեք, որ նույնն էլ 15 թվականի կոտորածը։ Իմաստուն Երևանելի ճիշտ էր։ Դե հիմա Անժելա ջան, դուք եք ասում։ Եթե հայ ժողովուրդը հանդուրժում է թուրքի վիժվածքի Նիկոլի, ընդունում է դեռ նրա ստերը, բնականաբար այդ մարդը ինչ ուզի կանի։ Տեսեք, ինչ որ բաներ թանկացրել է, ձեթ չգիտեմ ինչը, որ նայում ես այդ ոչ հարևան երկրում, ոչ Ռուսաստանը, որտեղ զերծ չի թանկացել։ Մի բերողներ մի հատ Սամվել Ալեքսանյան է։ Դե կասի թանկացրու կթանկացնի։ Հիմա վաղը կարող է գործիքերներից մեկը ճիշտ նկատեց, վաղը կարող է ասի դե Ալեքսանյան իջեցրու ինքն է չէ որոշում, Ալեքսանյանն ինքն է որոշում։ Իջեցնի կասի դե տեսար որ մեր թուրք եղբայրները ինչ արեցին։ Ձեզ այժմ ձետ բերեցին մեր թուրք եղբայրները Սամվել Ալեքսանյանի ձետ։ Անժելա ջան, ախր ասել եմ մի անգամ էլ ստիպում կրկնեմ։ Այն ինչ ասում են Նիկոլը ու նրա թիմակիցները, որ իրանք հաղթել են, որ իրանք կեժանացնեն, որ իրանք սական են, նական են, ճիշտ է ասում։ Այդ մարդիկ թուրք են, Հայաստանում ներկայացնում են թուրք-ազերական շահերը։
Սամվել Ալեքսանյանը նույնքան թուրք է, որքան Նիկոլ Փաշինյանը, Գրզոն նույնքան թուրք է, որքան Նիկոլ Փաշինյանը։ Այդ մարդիկ այո, եթե կատարում ես թուրքի գործակալի, թուրքծածի կամքը, դու թուրքից վատն ես։ Ասում եմ, պապական խոսք կա, թուրքը շատ ավելի լավն է, քան թուրքծածը։ Հիմա սրանք թուրքծած են։ Այո, հիմա կբերեն, Թուրքիան կարող է 8 միլիարդ տվել են, հա, Նիկոլին, այդ հողերը ծախելու դիմաց։ Հիմա մի 10 միլիարդ էլ կծախսի, որպեսզի Հայաստանը վերացնի։ Ինչ է դա Իրանից։ Ոչ մի բան, թուրքերի համար դա մեծ գումար չի։ Տները կառնեն, ոմանք թուրքացնեն, ոմանք իսլամացնեն, ոմանք իրան կամովին կթուրքնան, ոնց որ Նիկոլը ու նրա թիմակիցները։ Մի հատ անվտանգության խորհրդի քարտուղար ունեն, Արմեն Գրիգորյան կոչեցյալ Գոմիկը, ասել, որին հերը բռնցրել է գործի վրա, Գոմիկ, մի ուրիշ տղա, ասել են մեկը կա, Ձեզ կդատեն բարուս։ թող դատեն արա, հայերը դրանից է մեռը, սա Ղարաբաղը գիտի դրա մասին։ Հեր եկել բռնցրել է տղուն այդ վիճակում, ինքնասպան է եղել։ Հիմա այդ Գոմիկը, այն օրը նստած Պետրոսի մոտ, թուրք բան, արա, չի բացառում իր ընկերը, զույգ ընկերը թուրք է։ Թուրքը իրան շինի, ինքը մեզ թուրքի բարեկամ հայտարարի։ Հայ ժողովրդի անունից։ Այսինքն սրանց համար, Անժելա ջան, ես պարզ ասում եմ, սրանք պատերազմի ժամանակ քննարկել են, որ զոհերի քանակը շատ լինի, որպեսզի ժողովուրդը հայտնվի ծանր ապաթիայի մեջ։ 7000 սպանդը կազմակերպել է Նիկոլ Փաշինյանը իր կնգա ու իր ոհմակի հետ միասին։ Դա ինչու չեն ուզում ես գործը ամբողջությամբ ուսումնասիրվի։ Անդոնիկ Քոչարյան կար, մի հատ անբարոյականից զավակ։ Ապրիլյան դեպքերի համար, ես ինչեր էր ասում։ Շուտ բայ հանձնաժողով քիչ են ստեղծում։ Անդոնիկ Քոչարյանները։ Պետականքներն իրեն։ Հիմա չէ, ամբողջ խնդիրը հետևյալն է։ Մեր ժողովուրդը ցավոք սրտի ինքն է ցանկանում, որ իրան խաբե։ Նիկոլը խաբեց, հայրենիք ծախեց, ամեն ինչ ծախեց, հիմա էլ հանգիստ ման է գալ իրաց դռներով, ինչ-որ սասունցիներ էլ ծապ են տալի, ընդունում են, արմավիրցիներ ծապ են տալի, ընդունում են։ Այդ սասունցի չեն, այդ երևի թուրքի։ Չէ, ամենատեպս արագածոտ գրացել էր խոսածողներից։ Խառնվել են թուրք ու քրդերը, չի կարող սա։ Դե դրանց ծնողները, տատինները, պապինները հաստատ թուրքի հետ են առնչվել։ Եվ իրանք գենետիկորեն թուրք են եւ գենետիկորեն դա հասկանում են։ Բայց հայը ոնց կարող է։ Քոչարյան 3 տարի, 2 տարի համարյա բանտում նստեց։ Ինչի համար։ Ով է պատասխան տալու։ Ես կարծում եմ, օրինակ Քոչարյանը պարտավոր է հետագայում կա նրան հարգող սիրողները, աջակիցները, բայց հարցը օրակարգ պետք է գա։ Ոչ միայն փաստաբանների, բոլոր էլ իրավաբանները, բոլոր այդ մարդիկ, ովքեր այս հարցին առնչություն են ունեցել ու նպաստել են, որ Քոչարյանը հայտնվի բանտով։ Առաջին հերթին Նիկոլը։ Նիկոլը, դատավորը, այդ դատախազները։ Չքնաղանան դատավոր, այն չքնաղը։ Չքնաղը ինչ է չգիտեմ, այդ արդեն այն տղամարդիկ, ովքեր իր հետ դնում են, իրանք ասեն, ես իրան բացի տելևիզորից ուրիշ ձևով չեմ տեսել, հեռուստացույցից կներեք։ Հիմա սա է, Անժելա ջան, մենք պիտի հասկանանք, որ թուրքերը Հայաստանում վերցրել են իշխանությունը, ազերիները Հայաստանում վերցրել են իշխանությունները։ Ճիշտ է, նրանք վերցրել են ինչ-որ հայ ազգանունը կրող մարդկանց միջոցով, բայց փաստ է, որ այսօր Հայաստանում իշխանության տերը Ադրբեջանն է, Թուրքիան է։ Եվ ես նորից եմ կրկնում, շատ զարմանում եմ մեր քաղաքական գործիչների վրա, ընդդիմություն կասեք, հազարամյա կուսակցություն կասեք, նախկին ղեկավար կասեք, երբ որ ես առաջի դեռ հեղափոխությունը չեղած, այս 48 միլիոնի մասին բոլորին տեղյակ եմ պահել, բոլորին անխտիր, նախկին նախագահներ, ներկա նախագահներ, բոլորը ասում էի, ոնց կլինի գարնի։ Ազնագիրներ էին, ազնագիրները, ոնց կլինի գարնի։ Եվ որ ցույց չէ, բայց վատը գիտես որն է, Անժելա ջան, ես չեմ զարմանում, որ Նիկոլենք ինձ դատի են տալի։ Ես զարմանում եմ, որ ընդդիմություն իրանց կոչողները իրանք չեն հավատում։ Հետո եւ որ գալի փաստի առաջ են կանգնում։ Այսօր էլ զարմացած ըլնում են։ Ինչի է Թուրքիայի շահերը պաշտպանում։ Ինչի է Նիկոլ, այ ձեզ
մատաղ, ինչ ասեմ ձեզ։ Ձեզ ժամանակին հայտարարում էի, որ այս մարդիկ թուրք ազերական փողերով են այս ամեն ինչ արել։ Դուք կասկածում եք, հիմա էլ զարմանում եք, թե վայ, պարզվեց էդի ճիշտ է։ Ու պարզվեց ինչի համար է, որ սրանք թուրք ազերին։ Բա որ ժամանակի, բա դուք ղեկավար եք, չէ եղել։ Բա դուք այս ամեն ինչը շատ լավ կարողանայիք հասկանայիք։ Ընկալեիք։ Եթե չեք հասկացել, չեք ընկալել, հիմա ումից եք բողոքում։ Ումից եք բողոքում։ Հիմա վախենում եմ, որ այսօր էլ ընդդիմությունը 17-ի ֆորմատը, մյուսները Միավորի վիճակատով կգնա իր դեմ, թե այդպես չէ, պետք է առանձին գնալ։ դա էլ պետք է ախր նստել, թվաբանություն անել, հաշվարկել։ Դուք նախորդ մեր հանդիպման ժամանակ ասացիք ինչ են մտածում նախագահները, լավ է, որ հանդիպել են, կարծեմ հանդիպումից առաջ էլ հստակեցրել է Լևոն Տեր-Պետրոսյանը, որ եկեք պայմանավորենք հստակեցնենք, որ այդ պիտակավորել է վիրավորական խոսքերով Նիկոլի, որ ես նրա հետ որևէ առնչություն չունեմ։ Հիմա հուսադրող է սա, որ նախագահները Հիմա տեսեք, ես 2009 թվականից առանձին նամակներ եմ տվել ժամանակին Լևոն Տեր-Պետրոսյանին, Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, փորձել եմ այդ հանդիպումը կազմակերպել, փորձել եմ այնտեղ ներգրավել ուրեմն Արկադի Ղուկասյանին, Բակո Սահակյանին, բոլորը կան եւ կարող են դա հաստատել։ Հետո վեհապար հայրապետներին եմ դիմել, որ իրանք կազմակերպեն այդ 12 տարի էր պետք, որպեսզի այդ հանդիպումը կայանար։ Փառք Աստծո։ Հիմա սրամ տի նաեւ ուրեմն մասնակից դարձնել երկու վեհապար հայրապետներին։ Ես կարծում եմ դա պարտադիր է։ Եվ իսկապես մենք ունենանք մարդկանց մի խումբ, որոնք այս կարգի խնդիրներում կարող են հավաքվել հանգիստ։ Ես որ ասում եի, տեսեք, Լևոն Տեր-Պետրոսյան շատ են ասում։ Ես ոչ մեկի ինչապ Լևոն Տեր-Պետրոսյանին քննադատած չլինի։ Բայց այն, որ այդ մարդը չէր ցանկանա, որ իր նվաճումները կատարած ժամանակին մի հատ աննասուն գարու հանձներ Թուրքի, սա միանշանակ է։ Չէ, բաներ Հովիկ Ղազարյանն է, ինչ է պատգամավորն ասել, դե քանի որ շատ էին գրավել, դրա համար տենց որ այն ժամանակ, տենց որոշեցինք այդ ավելորդ բաները Դե լավ է, Հովիկ Ղազարյանի գլխի։ Չէ, պատկերացնեք, ես Անժելա ջան, մի անգամ իրաք այդպես են ասում։ Հովիկ Ղազարյանի գլխի Մեկն ասում է Շուշին հայկական չի, մեկն ասում է Անժելա, Հովիկ Ղազարյանի գլխի ձևը նայել ես։ Այո, ուշ։ Թուրքի գլուխ։ Հիմա ես չգիտեմ դրա նախնիները հայ են, թուրք է։ Գլուխը նայեք ֆորմա։ Մարդը, ոնց կարար հայ հեղափոխական դաշնակցության կենտրոնական կոմիտեի անդամը, ֆրակցիայի անդամը հետո դառնար իմ քայլակա։ Ինչ էր պարտադիր տանել։ Ուրեմն այդ մարդը իր ամբողջ կյանքում ինքը իրանել է ստել դիմացիներին։ Տեսեք, ես եղել եմ հայ հեղափոխական դաշնակցության անդամ։ Ինձ իմիջիալոց հեռացնելու մեջ ամենամեծ լուման ունեցել է Հովիկ Ղազարյանը։ Լավ հեռացրել եմ։ Որևէ մեկը կարող է ասել իմ որևէ քայլ, գործ, խոսք եղել է դաշնակցության հասցեին վատ իմաստով։ Բացառվում է, ես թույլ չեմ տա։ Կապ չունի նեղ ինչ է եղել հակաօրինական կանոնադրությունից զատ խախտումով են ինձ հեռացրել դաշնակցությունից։ Ես ինձ թույլ չեմ տա երբեք։ Այն մարդկանց հետ ում հետ հաց եմ կիսել, ում հետ պատերազմի դաշտ եմ գնացել, ում հետ պատգամավոր եմ եղել, այդ մարդկանց հասցեին բացասական կամ նրանց գաղափարախոսությանը, այսինքն ազգային գաղափարախոսությանը հակառակ բան ասել։ Հովիկը դո շունելա, թուրքելա, դաշնակցական դարավ, վերջին քայլական դարավ, թուրքն էլ դարավ իրան բարեկամ, թուրքը ինքը թուրք է էության, բոլոր Նիկոլ պաշտողները, Նիկոլականները թուրք են էությամբ, մտածողությամբ, իրենց ամեն ինչով։ Հիմա հայ ժողովուրդը ոչ թե գելխեղտի ու գելի միջև ընտրություն կատարի, այլ թուրքցածների, թուրքերի, էությամբ թուրքերի և հայերի, էությամբ մարդասպանների, որոնք բոլորի աչքի առաջ 7000 անմեղ հայ սպանեցին, ազերիները գործիք են եղել, սպանող, հրաման տվողը եղել են Նիկոլ Փաշինյանը։ Այդ մարդիկ տարել են սպանդի և նրանց ովքեր կյանքեր են փրկել։ Այսօր մեր եթերում Լուսինեի մոտ հյուրեր գերավարված, գերությունից ազատված երիտասարդ։ Մարդը երբ որ պատմում է, որ հրավարատար չեն ունեցել ճակատում, տարել են իրանց ընդեղ ամտերի նման գցել է,
ու գնացել է, որտեղ Նիկոլը, այդ ոչխարը, որ երեք բանակից էր խոսում, փորձում էր ասել նախքին, 3 տարվա մեջ քանդեց ամբողջ բանակը ու տարավ պարտության։ Թող Վանեցյանը բացահայտի, չէ որ կա ծրագիր է, ինչ պետք է անեին քայլ։ Իրանք պատերազմը չէ, իրանք օրենքով դիսամնատական դատարաններն էլ փոխեին, նոր պատերազմը սկսվեր, բայց հրայրի բնդաճակատություն ասենք, կողավորություն ասենք, սասունցիությունն ասենք, խառնեց իրանց պլանները, հետո էլ մենք կորոնավիրուսը պետք է հայ ժողովուրդը դա որպես սիմվոլ օգտագործի, որտեղ դա էլ եկավ փրկելու մեզ, որտեղ հետաձգեց իրանց այս դատարանների փոփոխությունը եւ պատերազմը համընկավ նրա հետ, որ իրանք չկարողացան այդ օրը պատրաստ լինել ամեն ինչ հանձնելու։ Այլապես իրանք կանցնեին, եթե դատարաններն էլ, սահմանադրական դատարաններն էլ 100%-ով իրանցով անեին, մեր այսօր Արցախ ու Սյունիք չէինք ունենալու։ Որտեղ ծրագրով մինչև տարվա վերջ այդ ամեն ինչ իրանք դի հանձնեին տայի։ Ու հիմա այդ բարդը գնում է մարզեր, հանդիպումներ է ունենում, մենք էլ այստեղ Բաղրամյան փողոցում չգիտենք ինչ ենք ուզում։ Նա իրավունք պիտի չունենա Հայաստանում տեղաշարժվելու ազատ։ Տեսեք առաջ ասում են առանց Սերժ, առանց չգիտեմ ինչ Հայաստան, հիմա գուցե պետք է ասել առանց Նիկոլա թուրքական Հայաստան կամ թուրք նիկոլական Հայաստան։ Ախր այդ լոզունգները ոչ մի բան պետք չի ասել։ Այդ պարզունակ լոզունգներով հաղթեց։ Ես կարող եք ասել նա ինչ խելոք, չգիտեմ, ախր ինքը աշխատում էր ոչխար մասսայի հետ։ Մենք նույնիսկ պիտի ընդունենք ախր սա, որ ինքը այդ ոչխար մասսան ունի Հայաստանում աղանդների։ Բայց ասում են մարզում 5% ունի, մարզերում ընդհանուր։ Չէ, հիմա լսեք, ուրիշ բան եմ ես ասում։ Ինքը աղանդները կյանքի խոր, չգիտեմ, Յովայի վկա, թրջողներ, 50-ականներ, 60-ականներ, այդ սաղ Իրանն է։ Սաղ աշխարհի պիդարասները, գոմիկները, միասեռականները, դրանք սաղ Իրանն է։ Հայաստանում հիմա դրանց տիպը շատ է։ Թուրքցածները, կապույտ մազավորները, այլասերվածները, դրանք առնվազն 2-ից 300,000 է, Անժելա ջան։ Դրանք մենակ մի դեպքում, օրինակ այս սորոսականները, որ կան այս աննասունները, սակունց մակունցների գլխավորությամբ, դրանք մոտ 300,000 մարդ է։ Հիմա որպեսզի դրանք իրանց ակտիվությունը, որտեղ դրանց օրինակ, չգիտեմ, կյանքի խոսքի ընդհանրենք ղեկավարը, երբ որ տենա, որ Նիկոլը մեկ է պարտվում է, որպեսզի իր գոյությունը կարողանա վաղը ապահովել Հայաստանում, ինքը հրապարակավ պետք է կերպարանա փոխվի։ Հիմա, եթե մենք կարող ենք դա անել, այսինքն հրապարակը լցնել, Նիկոլը 1% էլ չի ունենա։ Նիկոլը փախչելու է ընտանիքով իր ոհմակով Հայաստանից։ Եթե այսօր մենք հրապարակ անենք 100,000 մարդ, Նիկոլը փախչելու է։ Իհարկե, այն ժամանակ իրան որտեղ որ բռնեցինք սատկացնելու է, բայց փախչելու է։ Եթե մենք կարողանանք, տեսեք, ասում են ընդհանուր ճակատով, թե առանձին, բայց սա էլ է քննարկելու հարց։ Լավ, համախմբվեցինք, ես վստահ եմ, որ անպայման ընտրություններին ենթանենք, եթե գնում են վերջին հաշվով որոշել են, Քոչարյանը իր թիմակիցներով որոշակի ցուցակ պիտի կազմել, համախմբենք, բայց արդյոք այս համախմբումը բոլոր այն ձայները, որ անհրաժեշտ է, կարող է ունենալ։ Հանրապետականը ինչ դիրքորոշում, ես կարծում եմ հանրապետականը անպայման պետք է մասնակցի ընտրություններին։ Անպայման, անխտիր հանրապետականը պետք է մասնակցի ընտրություններին։ Անպայման է, որ օրինակի համար Բարգավաճը դե առանձին մասնակցում։ Ես կարծում եմ պարոն Բագրատյանը, որի հետ հիմա մենք բանակցությունների մեջ ենք, օրինակ, ասեք պարոն Բագրատյանը եւ իմ դիրքորոշումները համընկնում են, որ հայրենիքի դավաճան է Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը, նրան պիտի ոչնչացնել, դավաճան է Նիկոլ Փաշինյանը, նրան պիտի իր ամբողջ ոհմակով ոչնչացնել, որպեսզի էլի չասեն քաղաքականապես ոչնչացնել։ Էդ էլ ասեմ, որ չասեն քրեական գործենք հարություն։ Սրանց պետք է ոչնչացնել, քաղաքականապես սատկացնել։ Հիմա, ասեք, ես ու Բագրատյանը այդ առումով շատ կոշտ ենք հանդես գալիս, շատ խիստ ենք հանդես գալիս, պլյուս դրան Բագրատյանը այսօր Հայաստանի լավագույն տնտեսագետն է, լավագույն վարչապետն է եղել մեր Հայաստանի պատմության մեջ բոլոր ժամանակներում։ Հիմա մենք էլ որոշում ենք օրինակ առանձին հանդես գալ, որտեղ մարդ կա կարող ասել հանրապետականին, Քոչարյանին, Բարգավաճին, չգիտեմ այնտեղ
հայրենիքին ձայն չեմ տալի, բայց մեզ, որտեղ մենք շատ ռադիկալ ենք, այդ առումով մեզ ձայն է տալի։ Չի բացառում, ընդհակառակը։ Ես եւ պարոն Բագրատյանը որոշենք, որ միանում ենք Քոչարյան դաշինքին, Քոչարյանի թիմով են գնում։ Չի բացառում, հարաբերական, այսինքն մենք դի կարողանանք նստել եւ թվաբանություն անել։ Լավագույն տարբերակը հարցում անել, տեսնել որ խմբերը ինչ վարկանիշ ունեն, հասարակության մեջ ինչ տենդենսներ կան, ինչ տրամադրություններ կա, հեղափոխականներն ինչքան են, չգիտեմ, լիբերալներն ինչքան են, բարգավաճի կողմնակիցները, եթե տեսնել առանձին իրանք հնարավորությունն են ձայր հավաքելու, առանձին գնալ, եթե պետք է համատեղել ամբողջ ուժերը, համատեղել։ Սա ուղղակի ես կարծում եմ քննարկման թեմա է եւ այստեղ այլևս խանդ պետք է չլինի, միմյանց նկատմամբ ուրեմն հանդուրժողականություն, միմյանց օժանդակելու անհրաժեշտություն։ Եվ այն պահը կարծում եք այն պահն է, որ մտածեն շատ ձայն, քիչ ձայն, ով դնի, ով չդնի, այսօր պիտի ինչ-որ մի հզոր մի քանի ճակատ լինի, ասենք թուրքա, բարո, այս ամեն ինչից ազատվելու հայրենիք ազատագրելու։ Մտածեք, ես ցուցակում կամ ես այստեղ եմ, ես այնտեղ։ Լավագույնը, որ այս թուրքա, բարո անասուններից ազատվենք փողոցով։ Մենք հենց իրանց հետ գնում ենք ընտրության, ես սա էլ եմ ուզում ասել։ Մենք լեգիտիմացնում ենք այն ինչ որ միջև հիմա տեղի է ունեցել։ Շատերը հարցնում են. գալու եք հայտարարությունը փոխելու եք։ Այո, ես գալու եմ, հայտարարության տեքստը փոխվելու է, բովանդակությունները փոխվելու, ամեն ինչն էլ փոխվելու է։ Եվ դա լինելու է առանց արյունի։ Շատերը մտածում են, դու եկար ասեցիր այս հայտարարությունը, որ ընդունել եք, հայանպաստ չի պիտի փոխվի, սկսվելու է պատերազմ։ Չի սկսվելու պատերազմ։ Ուղղակի բոլորը ուզում են, որ Հայաստանում լինի մեկը, ով տղամարդ է, ով բոզի տղա չի։ Էլի սկսեցիք էլի բառը։ Դե լավ, հիմա ախր բարոյական օրենքներից զուրկ է էդի, բարոյական օրենքներից զուրկ։ Ես հապավում է հիմա։ Մայրիկների երեխեք չեն։ Հիմա սա հապավում է, հիմա հապավում է, հայրենում հապավում չի կարելի օգտագործել։ Հիմա սա են ուզում։ Ռուսաստանը սա է ուզում, Պարսկաստանը սա է ուզում, Արևմուտքը սա է ուզում, Եվրոպան սա է ուզում, որ իմանաս տեղ մեկն է ում հետ իրանք կարողանում են խոսալ, եւ այդ մերթը հայրենադավ չի։ Բոլորը գիտեն, եթե Նիկոլը ծախել է իր հայրենիքը, ծախելու է ամեն ինչ։ Հիմա Մոսկվայում ասում են վաճառվում է երկու նմուշ, որ գողացված է ցեղասպանության ինստիտուտ թանգարանից, այսինքն այսպիսի բաներ ինչի մասին հազանգում խոսում էին, սրա մասին ձեր կարծիք հայտնեք եւ մյուսը Արտակ Դավթյանի հետ կապված ինչ կարող եք ասել, պարոն Իսագուլյան, գենշտաբի չգիտեմ ինչը, այս պարագայում։ Նախ ցեղասպանության հիշեք, Արմեն Գրիգորյան կոչեցյալ այդ բարոյական օրենքներից զուրկ գոմիկ մայրիկի տղեր, մայրիկի գոմիկ տղեր, որը հերը իր գոմիկության պատճառով իրան լուսամուտից գցեց։ Հիմա այս մարդը պարզ ասեց, որ մենք թուրքերի հետ կապված մեր հարաբերությունները պետք է փոխենք։ Դուք հասկանում եք ինչ է շարունակում, հարաբերությունները պետք է փոխենք։ Այո։ Իրաք, Անժելա ջան, այս մարդիկ գնալու են նրան, որ ռուսական բազաները ստեղից վերանան, որ Հայաստան դառնա թուրքական Ադրբեջան վիլայեթի ինչի տարան կոտորեցին, թող այն գլխից ասեն, այս ծրագիր իրականացնեին, Թուրքին բերեին Երևան իրենց տուն։ Ասենք ինչ էին սրա կոտորելով ինչի հասան։ Արդարացրեցին թուրքերին բերելու ծրագիրը։ Չկարող էին Սամվել Ալեքսանյանի մնացած օլիգարխների հետ միասին արդարացնեին, ասեին, այս ազգին ասեն, հեսա 100 դրամով, չգիտեմ ինչ եք լափելու, 50 դրամով էս եք անելու, թող թուրքը գա։ Ոնց որ հիմա ասում են։ Չէ կարող են այս ծրագիրը։ Ինչի համար էս կոտորածը, ինչի համար այսքան երեխա տարան, այսքան մարդ կոտորեցին, սպանեցին։ 25 տարի էլ դրա մասին եմ խոսում։ Որ կար մի ծրագիր, որ ժամանակին պետք է իրացվեր։ Այդ ծրագրի ամբողջ նպատակը ռուսական ազդեցության վերացում մեր տարածաշրջանում։ Եվ Արցախը պոկեն տանել։ Արցախը հիմա եւ թուրքական Թուրքիայի գերիշխանության հաստատում Անդրկովկասում։ Այս ծրագիրը 98 թվականից, չէ, 91-ից կա, բայց 98-ից սա շատ կտրուկ փոփոխության ենթարկվեց եւ 3 հոգի Հայաստանից, Սերժ Սարգսյանը, Վազգեն Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը եկան
կապ չունի հիմա Լևոն Տեր-Պետրոսյանը կար այդ ծրագրում թե չկար, բայց Լևոն Տեր-Պետրոսյանը այլ մոտեցում ուներ Արցախյան հիմնախնդրի հետ կապված։ Չնայած Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք է, որ ռուսական բազաները մնացել են Հայաստանում, այդ առումով եկեք Լևոն Տեր-Պետրոսյանին չմեղադրենք։ Հիմա այս մարդիկ եկան այն ծրագիրը, որ Արևմուտքը գծել էր Հայաստանի համար, եւ մեր խանգարեցին, իրանք դի պատժվեին։ Վազգենին պատժեցին անմիջապես, որտեղ համարեցին, որ Վազգենը դրա գլխավոր հեղինակն էր։ Հետո 2008-ին ուզում էին պատժեին Քոչարյանին եւ Սերժին միաժամանակ։ Չստացվեց, Քոչարյանը շատ մին դուրս եկավ, Սերժն էլ կարողացավ 10 տարի պահել իր վիճակը։ Հենց 2018-ին իշխանությունը փոխվեց, իրանց պիտի պատժեին։ Եվ Քոչարյանին եւ Սերժին։ Այսինքն, որպեսզի պատժելը մի իմաստ ունի, մի նպատակ ունի, որպեսզի քեզ ցույց տան, որ այն ծրագիրը, որ իրանք ունեին, դու ով էիր, որ եկար մեր ծրագիրը խառնեց։ Գիտեք, դուք հենց առաջին օրը դրա մասին ասել եմ, վատ է, որ Ռոբերտ Քոչարյանի պատժում են նրա համար, որ այս պլանները խախտել է 2008 թվականին։ Սա աշխարհաքաղաքական հարց է, ռուսի ոտք էստեղից պիտի անեն եւ թուրքերին բերեն։ Հիմա ինչ տեղի ունեցավ։ Նիկոլն էլ ծրագիր ուներ, որտեվ պատժելը մենակն չի լու, որ եկան, պատժեցին ու հանգստացան։ Քո մեջ պետք է պատիժը մնա, ոնց որ ցեղասպանության ժամանակ 15։ Նույնը հիմա պիտի դիներ այդ ցեղասպանությունը դուք այդ հաղթանակներ, որ ունեիր եւ որը վերագրվում էր հիմնականում այդ 3 մարդկանց, այդ պիտի վերացվի, այդ ամեն ինչը պիտի մարվի, դու տես տոներ պիտի չունենաս Շուշիի ազատագրման օր։ Եվ ահա որոշվեց, որ այդ խնդիրը պետք է լուծել այս թուրքցածների միջոցով։ Նիկոլին 20 տարի ավել նախապատրաստում են իշխանության։ Այդ սորոսական գրասենյակները 20 տարուց ավել է Հայաստանում գործում են։ Այդ ցանցը իրանք 20 տարուց ավել է Հայաստանում սարքում էին։ Ցավոք սրտի, օրինակ ես եւ Քոչարյանի ժամանակ, եւ Սերժ Սարգսյանի ժամանակ այդ թեմաներով զեկուցագրեր ներկայացրել են, որ սենց բան է տեղի ունենում։ Ցավոք սրտի, ոնց որ հիմա չեն հավատում։ Եվ որ ասում էին, որ 48 միլիոն դոլարով հեղաշրջում արեցին Հայաստանում, հիմա էլ 130 միլիոնն ես ասում։ Ասում են դա ճիշտ Թուրքիայի համար 130 միլիոն տալ։ Ինչ է իշխանության պահել Նիկոլինը 5 միլիարդ 5 միլիարդ Սերժին Ալիևը առաջարկեց, չէ՞ որ մենակ այդ տարածքները տուն։ Ինչի՞ պիտի չտա 100 միլիարդ ուզում ասեմ, հիմա զարմանում են, որ այո 130 միլիոն հանգիստ տալիս են իրար։ Իրանց համար այդ 130 միլիոնը 5 միլիարդ է կտան, 10 միլիարդ է հիմա կտան, 100 միլիարդ է։ դրա համար ես ասում եմ, եթե մեր ժողովուրդը չգա ինքնագիտակցության, չգնա փողոց եւ փողոցով չերացնի նրան, ով փողոցով եկել է, մենք դժվար թե ընտրություններում, եթե գնանք սկսենք էլի սահմանադրություն, օրենքներ, ինքը այդ իր գերխեղտներին, այդ անասուններին, որոնց արդեն հրանք տվեց, էլի ազգը բաժանեց գայլերի ու գալխեղտների։ Մեկը վերջում իրեն են հոշոտելու, որտեղ չկա մեկը, որ գանալի։ Երբ որ ինքը ծրագիրը կիրականացնի, իրան հոշոտենք թե չհոշոտենք, ելում է պետք։ Եվ որ ինքը արդեն հասնի են ծրագրի վերջնական լուծմանը, որ իր առջև դրել է Արևմուտքը։ Դրանց հետո Արևմուտքը ինքը իրան կսատկացնի։ Պատիժն է բոլորի, երբ որ 10 տարի թույլ են տվել, որ մեր մեջ թուրքի հատիկը գա, այդպես սերմանուն չհավատան, ձեզ կամ այն մեկին այդպես հասնոնա, պատասխանն է սա է լինում։ Դա էլ կա։ Դե հիմա մեր կռիվը սա է, որ ժողովուրդ ջան, եկեք միավորվենք։ Հիմա ժամանակին օրինակ պարոն Բագրատյանը, որ վարչապետ էր, ես եղել եմ Գերագույն խորհրդի падգամավոր դաշնակցության ֆրակցիա։ Պատկերացրեք, ես շատ եմ քննադատել պարոն Բագրատյանը։ Բայց հիմա մենք իրար հետ աշխատում ենք թեվ-թևի տված։ Մեկը Թուրքիան է։ Թուրքին, ես ինչի ես վերջերս դուք գիտեք, որ ես միշտ քննադատել եմ Լևոն Տեր-Պետրոսյանին, ընդհանրապես քննադատությունից անել եմ եւ ընդհակառակը շատ հարցեր ունեմ, որտեվ ես Լևոն Տեր-Պետրոսյանն էլ է տարում շատ լավ գիտեմ։ Ինքը այո ուրիշ ձևեր մտածում լուծումը, ինքը ուրիշ գաղափարներ ուներ, բայց այս առումով